Բարիերեկո հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի է ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են միջազգային կազմակերպությունների կողմից հրապարակվող զեկույցներում Հայաստանի վերաբերյալ գնահատականներն ու մեր երկրի դիրքի հետագա բարելավմանը վերաբերող հարցեր։ Մասնավորապես անդրադարձ է կատարվել զեկույցներում հրապարակվող խնդիրներին կառավարության կողմից տարբեր ոլորտներում, այդ թվում կոռուպցիայի դեմ պայքարի, բիզնես միջավայրի բարելավման, մարդու իրավունքների պաշտպանության, թվայնացման գործընթացի, աղետների կառավարման, կիբերանվտանգության, գիտության և այլ բնագավառներում ընթացիկ բարեփոխումներին ու հետագա գործողություններին։ Վարչապետ Փաշինյանը կարևորել է միջազգային կարծիք ձևավորող զեկույցներում մեր երկրի իմիջի շարունակման բարելավումը, ընդգծել գերատեսչությունների կողմից համակարգված բովանդակային աշխատանքների իրականացման անհրաժեշտությունը։ Առանձնակի կարևորվել է նաև հանրային հաղորդակցության շարունակական բարելավմանը միտված քայլերի իրականացումը։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը Facebook-յան էջում մանրամասներ է ներկայացրել Գորիս Ստեփանակերտ ճանապարհին տեղի ունեցած միջադեպից։ Չնայած վերադարձի վերաբերյալ նախնական ձեռք բերված պայմանավորվածության Շուշի հատվածում Գորիս Ստեփանակերտ մայրուղու արգելափակված մասում էկոակտիվիստ ձևացող ադրբեջանական կառավարական գործակալները արգելափակել են քաղաքացիական անձանց տեղափոխող ռուսական խաղաղապահ ուժերի մեքենաների անցումը։ Դրա հետևանքով քաղաքացիները այդ հատվածում են մնացել շուրջ 5 ժամ։ Ռուսական կողմի եւ ադրբեջանցիների միջև անարդյունք բանակցություններից հետո մեքենաները այժմ վերադառնում են Գորիս։ Ըստ տեղեկությունների, որոշ ադրբեջանցիներ նույնիսկ ներխուժել են սպասող մեքենաներից մեկը։ Սպասման ու բանակցությունների ընթացքում քաղաքացիական անձանցից 4-ի ինքնազգացողությունը վատացել է, նրանցից 3-ը ուշաթափվել են։ Ռուսական խաղաղապահների ուղեկցությամբ նրանք տեղափոխվել են Ստեփանակերտի հանրապետության բժշկական կենտրոն։ Մյուս քաղաքացիական անձինք թվով 23 հոգի հետ են վերադարձել Գորիս։ 114 օր շարունակվող շրջափակման առաջին օրից ադրբեջանական կողմը տարբեր հարթակներում հայտարարում է, որ ճանապարհը բաց է քաղաքացիական անձանց և բեռների փոխադրման համար, ուղիղ կասկածի տակ դնելով ոչ միայն հայկական կողմի հիմնավոր պնդումները, այլ նաև միջազգային բազմաթիվ դերակատարների դիրքորոշումներն ու հայտարարությունները։ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատանի 2023 թվականի փետրվարի 22-ի որոշմամբ արձանագրված իրողությունը։ Գրանցված դեպքը ավելյալ անգամ ապացուցում է ադրբեջանական ղեկավարության կեղծ և շինծու պնդումների ողջ էությունը։ Միջազգային հանրությանը ակնհայտ և անթաքույց ստելու և մոլորեցնելու գործելավոճը, ավելին տարբեր ձևերով թույլ տալով Արցախից մարդկանց ելքը, բայց արգելելով մուտքը։ Ադրբեջանական իշխանությունները բացահայտորեն իրականացնում են էթնիկ զտման քաղաքականություն, ինչպես հերթական անգամ խոստովանել էր Իլհամ Ալիևը հունվարի 10-ի հայտարարությամբ։ Արցախի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել Ադրբեջանի կողմից Արցախի քաղաքացիների վերադարձը խոչընդոտելու կապակցությամբ։ Տվյալ աղաղակող միջադեպն ակնհայտորեն ցույց է տալիս, որ ադրբեջանական իշխանություններն անցել են Արցախի էթնիկ զտման և պատմական հայրենիքից նրա ժողովրդի վտարման իրենց անձավոր ծրագրի հաջորդ փուլի իրագործմանը։ Այս մտադրությունների մասին հրապարակավ հայտնել է Ադրբեջանի նախագահը 2023 թվականի հունվարի 10-ին ադրբեջանական լրատվամիջոցներին տված հարցազրույցում։ Հետագայում Ադրբեջանի քաղաքական ղեկավարությունը բազմիցս կրկնել է այն սպառնալիքը, որ Արցախի բնակիչները պետք է կամ ենթարկվեն Ադրբեջանի հայատյաց իշխանություններին, կամ լքեն սեփական հայրենիքը։ Բացարձակ անպատժելության պայմաններում Արցախի ժողովրդի դեմ Ադրբեջանի կողմից իրականացվող հանցավոր գործողություններն առավել սպառնալից բնույթ և ծավալներ են ստանում։ Մարդու իրավունքների այդքան լուրջ ոտնահարումների հանդեպ միջազգային հանրության անգործությունը հավասարազոր է լրելիային հավանության, եթե ոչ հանցակցության պաշտոնական Բաքվի հակամարտկային գործողություններին։ Համապատասխան մանդատ և գործիքակազմ ունեցող ՄԱԿ-ի ամտանգության խորհրդի կողմից անհետաձգելի և վճռական միջոցների ձեռնարկումը բացարձակ անհրաժեշտություն է ապօրինի շրջափակման անապաղ դադարեցման և միջազգային հանրության աչքի առաջ Արցախի ժողովրդի դեմ Ադրբեջանի շարունակվող հանցագործությունների կանխման համար։ Հաշվի առնելով մարդկանց կյանքում անընդհատ ծագող խնդիրները և լարվածության աճ, Արցախի պետական նախարար Գուրգեն Ներսիսյանը այսօր գրառմամբ տեղեկացրել է, որ Արցախից Հայաստան հնարավոր կլինի մեկնել խիստ անհրաժեշտության դեպքում ռուս խաղաղապահների միջոցով։ Վերոնշյալ գործընթացը վերահսկողության տակ պահելու և ճանապարհի արգելափակված հատվածում մեր քաղաքացիներին հնարավոր ադրբեջանական սադրանքներից պաշտպանելու նպատակով այսուհետ Արցախից Հայաստան հնարավոր կլինի մեկնել խիստ անհրաժեշտության դեպքում։ Բնականաբար ռուս խաղաղապահների միջոցով բացառապես ռուսական խաղաղապահ զորախմբի հետ համագործակցության ապահովման կենտրոնին նախապես դիմելու և կենտրոնի թույլ տվությամբ։ Ինչ վերաբերում է առողջական խնդիր և բժշկական օգնության կարիք ունեցող անձանց, ապա նրանց տեղափոխությունը Հայաստանի Հանրապետություն կկազմակերպվի կարմիր խաչի
միջազգային կոմիտեի Արցախյան ներկայացուցչության միջոցով Արցախի առողջապահության նախարարության ցուցմամբ։ Միաժամանակ հայտնում ենք, որ ռուս խաղաղապահների կողմից Արցախի բնակիչներին տարհանելու կամ մեծ թվով արցախցիների Հայաստանի Հանրապետություն տեղափոխելու մասին լուրերը իրականությանը չեն համապատասխանում։ Դրանք ադրբեջանական տեղեկատվական գրողների հերթական դրսևորումներն են։ Արցախի պետական նախարար Գուրգեն Ներսիսյանը հայտնել է, որ 3 գիշեր ժամը 23:40-ին ռուս խաղաղապահները Գորիս քաղաքից փորձել են Արցախ տեղափոխել թվով 27 արցախի քաղաքացիների, որոնց թվում եղել են նաև երեխաներ, կանայք ու տարեցներ, սակայն Գորիս Ստեփանակերտ Մայրուղու Շուշի քաղաքի մոտակայքում ճանապարհի արգելափակված հատվածում ադրբեջանցիները արգելել են տրանսպորտային միջոցների երթևեկությունը։ Ադրբեջանցիների միջամտության հետևանքով արցախցի 4 կանանց ինքնազգացողությունը վատացել է։ Վերջիններից խաղաղապահները շտապօգնության մեքենայով տեղափոխել են Ստեփանակերտ Երտի բժշկական կենտրոն, իսկ մնացածներին ռուս խաղաղապահները վերադարձրել են Գորիս, քանի որ երկարատև բանակցությունները որևէ արդյունք չեն տվել։ Ադրբեջանը լրիվ հակառակ մոտեցումն է ցուցաբերում Արցախից Հայաստան մեկնողների մասով, ինչը ուղղակիորեն փաստում է Արցախից հայրին հեռացնելու նրանց հանցավոր վարքագիծն ու մտադրությունը, գրել է Արցախի պետնախարարը։ Թեմայի շուրջ կզրուցենք նաև Արտյոմ Երկանյանի հետ, Արտյոմ, ինչպես են ներկայացնում եղածը Բաքվում։ Բոլորովին հակառակերպ ադրբեջանական լրատվամիջոցների տեղեկությունների համաձայն Շուշիում վերջերս ստեղծված մոդուլային հիվանդանոցին կից գործող շտապօգնության ծառայությունը իբր կանչ է ստացել Շուշիից ոչ հեռու գտնվող այդ միջադեպի մասին, ուրեմն մարդկանց հոսպիտալացման անհրաժեշտության վերաբերյալ, եւ որ բժիշկները գիտակցելով, որ հայերի պետք է օգնեն, այնուամենայնիվ համաձայնվել են, այսպես մեծ հումանիզմ ցուցաբերելով։ Գրում են, թե իբր բժիշկները երկու աշտապօգնության մեքենայով ժամանել են տեղ, շփվել են հիվանդների հետ ադրբեջաներեն, իբր նրանց ադրբեջաներեն են տիրապետել եւ համաձայնվել են տեղափոխել իրենց հիվանդանոց, եւ լռում են այն մասին, որ իրականում այդ բժիշկներ ներկայացված անձինք պնդում էին, որ հիվանդ հայրին պետք է տեղափոխեն Շուշիի հիվանդանոց։ Կարող ենք չէ պատկերացնել, որքան ահաբեկված կլինեին այդ մարդիկ։ Այնուամենայնիվ արդյունքում համաձայնվել են տեղափոխել Ստեփանակերտի հիվանդանոց, բայց պնդում են, թե իբր մինչ այդ նրանց առաջին բուժօգնությունն են ցուսաբերել եւ դրանով փրկել են հայերի կյանքը։ Այդ բժիշկներից մեկը այժմ Բաքվում դարձել է լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում, որպես հերոս են նրան ներկայացնում։ Այդ անձը Վալիդ Ալիևը հարցազրույցներից մեկում ասել է. «Աննկարագրելի զգացում եմ ապրել, ես հայերի կյանք եմ փրկել»։ Իհարկե լռում են այն մասին, որ այս ամենը հետևանքներ հենց այն բանի, որ ադրբեջանցիները ահաբեկել էին այդ հայ հիվանդ ծեր եւ մարդկանց եւ կանանց, ինչի հետևանքով 3-ը այդ կանանցից ուշաթափվել էին այն բանից հետո, երբ ադրբեջանցիները ներխուժել էին արցախցիներին տեղափոխող ավտոբուս։ Եվ իրականում ոչ մի առաջին օգնություն նրանք չեն ցուցաբերել, ընդամենը տեղափոխել են այն պատճառով, որ արգելել են նույնը առնել ռուս խաղաղապահներին։ Իդեպ շատ մեծ հարց է, արդյոք այդ մարդիկ իսկապես բժիշկ էին, լուրջ կասկածելու հիմք կա, մանավանդ որ ականատեսների պատմածով Ստեփանակերտի հիվանդանոցում այդ անձանցից մեկը հայկական դրամ օգտագործելով օգտվել է սուրճի ավտոմատից եւ սուրճ է խմել այնտեղ։ Շատ տեղին հարց է, որտեղից Շուշիում գործող հիվանդանոցի բժիշկի մոտ հայկական դրամ։ Ամենայն հավանականությամբ այդ մարդուն հատուկ նախապատրաստել էին, ցուցմունքներ էին տվել, որ փող էին տվել, հավանաբար նպատակը այն էր, որ ցույց տա, թե նա Ստեփանակերտում իրեն ինչպես հարազատ տանն է զգում։ Արդյոք այսքանից հետո լի շարունակում են պնդել, որ Արցախի շրջափակում չկա։ Հետաքրքիր է, որ մինչ վերջերս ադրբեջանցիները առանձնապես չէին խոչընդոտում այսպես առանձնացված բաժանված ընտանիքների միավորմանը, խոսքը այն արցախցիների մասին է, որոնք դեռ ամիսներ շարունակ առաջ հայտնվել էին Հայաստանում եւ ցանկանում էին վերադառնալ հայրենիք։ Իհարկե ռուս խաղաղապահները եւ Կարմիր խաչն էին կազմակերպում այդ ամենը։ Այժմ արդեն դա էլ են արգելում եւ այսինքն շրջափակման օղակը շարունակում է սեղմվել։ Բայց ի՞նչն է հետաքրքիր, ադրբեջանցիները
ամերիկանական մամուլը գրում է, որ արգելել էին, քանի որ ռուս խաղաղապահները չէին համաձայնեցրել իրենց գործողությունները Ադրբեջանի իշխանությունների ներկայացուցիչների հետ։ Բայց միաժամանակ պնդում են, որ ճանապարհը փակել են բնապահպանները, էկոլոգները, այլ ոչ թե պետությունը կամ ուժային կառույցները։ Այսպիսով փաստորեն խոստովանում են, որ այդ գործողությունները պետական քաղաքականություն են եւ որ ճանապարհը փակած անձինք ոչ թե բնապահպաններն են, այլ պետական քաղաքականությունը իրականացնող մարդիկ։ Եվ իսկապես մի շարք փաստեր վկայում են, ապացուցում են այն, որ Արցախից Հայաստան տեղափոխվելու խոչընդոտները շատ ավելի քիչ են, քան Հայաստանից Արցախ տեղափոխվելու դեպքում, անկամ այն դեպքում, երբ խոսքը հենց արցախցիների մասին է։ Այդ ամենը վկայում է այն մասին, որ Ադրբեջանի պետական քաղաքականությունը նպատակ ունի էթնիկ զտում իրականացնել Արցախում, հայաթափել Արցախը։ Ի դեպ, չմոռանանք, որ այն ճանապարհը, որը ադրբեջանցիները կառուցել էին Լաչինի տարածքով, այդ երեք ուղություն ունող, երեք գիծ ունեցող ճանապարհը ենթադրում է, որ երկու գիծ տանում է Արցախից Հայաստան եւ մեկը միայն Հայաստանից Արցախ։ Կարծում եմ, դա էլ կարևոր ազդակ է մեզ բոլորիս ուղված եւ դա էլ է փորձ անել այնպես, որ Արցախից հայերը տեղափոխվեն Հայաստան եւ ոչ մի դեպքում ոչ հակառակը։ Շնորհակալություն Արցախ։ Նախագահ Վահագն Խաչատուրյանին իր հավատարմագրերն է հանձնել Հայաստանում Կուբայի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Օսկար Սանտանալեոն։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստանի և Կուբայի համագործակցության համար հնարավորությունները, մասնավորապես առողջապահության, բարձր տեխնոլոգիաների և գյուղատնտեսության ոլորտներում։ Նախագահը դեսպանին մանրամասները հայտնել հարավկովկասյան տարածաշրջանային իրողությունների վերաբերյալ։ Վահագն Խաչատուրյանը իր խոսքում անդրադարձել է Ադրբեջանի կողմից Լաչինի մարդասիրական միջանցքի շրջափակման ու դրա հետևանքով Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամ ամի վտանգին։ Իսրայելում Թուրքիայի դեսպանը բողոքել է Հայֆայում հրապարակներից մեկը հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին անվանակոչելու դեմ։ Իսրայելի մեծությամբ երրորդ քաղաք Հայֆայը, որտեղ ապրում են բազմաթիվ էթնիկայեր, երկրի առաջին համայնքն է, որն այս կերպ ճանաչում է հայոց ցեղասպանությունը։ Անվանափոխությունը ուժի մեջ է մտել մարտի 20-ից։ Նախաձեռնությունը սպառնում է վատթարացնել կապերը, որոնք Իսրայելի եւ Թուրքիայի ժողովուրդներն ու կառավարությունները ցանկանում են բարելավել։ Գրել է Թուրքիայի դեսպանը Հայֆայի քաղաքապետին ուղղվածնամակում եւ քաղաքապետից պահանջել է չեղարկել հրապարակ Հայկյան բանակոչմամբ ցեղասպանությունը ոգեկոչելու որոշումը։ Իր հերթին Հայֆայի քաղաքապետարանի խոսնակ Էլիր Անթալը անվանակոչումը համարել է կառավարության համար օրինակ, որին պետք է հետևել։ Մեզ մնում է միայն հուսալ, որ Իսրայելի պետությունը կճանաչի Օսմանյան կայսրության կողմից իրականացված ցեղասպանությունը, որը խլեց 1.5 միլիոն հայերի կյանքը, գրել է նա։ Թուրք դիվանագետները հավելել են, շատ են աշխատել, որպեսզի ճնշում գործադրեն քաղաքի վրա հրաժարվելու ծրագրից։ Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո կվերադառնանք նոր տեղեկատվությամբ։
Մենք վերադարձանք հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Կառավարությունն առաջարկում է ստեղծել միասնական էլեկտրոնային հարթակ, որտեղ բազմաբնակարան շենքերի կառավարման մարմինները կտեղադրեն իրենց կողմից կատարվող ծանոթությունները, իրազեկումներն ու հաշվետվությունները, ինչի արդյունքում բոլոր սեփականատերերը հնարավորություն կունենան կայքի միջոցով տեղեկանալ քննարկվող հարցերին և ըստ ցանկության մասնակցել նշված որոշումների ընդունմանը, ծանոթանալ հաշվետվություններին։ Համապատասխան նախագիծ ազգային ժողովի տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջական միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովի նիստում ներկայացրել է Հայաստանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչե Տերտերյանը, իսկ հետո պատասխանել հարցերի։ Բազմաբնակարան շենքի բնակիչներից շատերը իրենց պարտականությունները և պարտավորվածությունները և իրավունքները չգիտեն և ինչ է արվում այս ուղղությամբ, որ մարդիկ իմանան նույն այդ համատիրությունների հետ կապված և մնացյալ այլ հարցերով։ Որոշակյորեն պիտի համաձայնվել ձեր գնահատականների հետ, որովհետև մենք բոլորս տեսնում ենք, որ համատիրությունների և բազմաբնակարան ընդհանրապես շենքերի կառավարման մարմինների աշխատանքների արդյունավետությունը դեռ հեռու է բավարար լինելու գնահատականից, երևի թե այդտեղ բացի այլ ինստիտուցիոնալ խնդիրներից նաև դերակատարում ունի բնակիչների քաղաքացիական կեցվածքը և պահանջատիրությունը իրենց իսկ ստեղծած համատիրություններից։ Ես ինչու եմ սա ասում, որովհետև մենք այո ունենք համատիրություններ, որոնց մասին բնակիչների ինչ-որ մի մասը նույնիսկ տեղեկել չի կամ պատկերացումել չունի։ Նույն իրազեկման աշխատանքներ որոշակի պարբերությամբ իրականացնում ենք, բայց կա մի ուրիշ խնդիր, որ համատիրությունների գործունեության էֆեկտիվությունը պետք է բարձրանա, եթե էֆեկտիվությունը բարձրանա, մարդիկ շահագրգիր կլինեն, իրենք կտեսնեն այդ համատիրության աշխատանքը և դա որոշակի ոգևորություն կառաջացնի։ Ցավոք սրտի համատիրությունների աշխատանքի գնահատելիս պետք է մի բան հաշվի առնել, որ համատիրության տիրապետած ֆինանսական ռեսուրսները, եթե շատ զգուշ ասենք, ոչ միշտ են բավարար մեր բնակելի ֆոնդի վրա երևացող միջամտություններ անելու համար։ Ես բոլորովին սրանով չեմ ուզում մեղմել այն կոշտ գնահատականները, որ մեր բնակիչներից շատերը կարող են ունենալ իրենց իսկ համատիրությունների վերաբերյալ, ծախսերի ոչ թափանցիկություն, ոչ մեծ հաշվետվողականություն ու էլի շատ բաներ, բայց օբյեկտիվորեն այդ հավաքագրված գումարները համատիրության բավարար չեն կամ միշտ չեն, որ բավարար են շենքերի համար էական որոշակի միջամտություններ անելու։ Օրինակ ասենք, մուտքերը վերանորոգելու, տանիքները վերանորոգելու, ենթակառուցվածքները ներշենքային վերանորոգելու, դրանք բացարձակապես այլ անհրաժեշտ ռեսուրսներ են պահանջում, քան այդ շենքի բնակիչները կարող են իրենց վճարներով գեներացնել։ Սա ինստիտուցիոնալ խնդիր է և պետությունը տարբեր ժամանակներում և համայնքները նաև, մասնավորապես խոշոր համայնքները, հատկապես Երևանում ենք ունեցել այդպիսի ծրագիր, Վանաձորում ենք ունեցել այդպիսի ծրագիր։ Մենք չենք բացառում, որ նաև պետական միջամտություն պիտի ունենանք համատիրությունների կայացմանը, նու մոտավորապես հետևյալ սխեմայով օգնենք համատիրություններին, նու այսինքն անուղակիորեն բնակիչներին, սեփականատերերին շենքերը ինչ որ տեխնիկական անհրաժեշտ մինիմում վիճակի բերելու և նոր դրանից հետո շահագործումը անմիջապես իրենց վրա թողնելու։ Տեղի ունեցել ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի հերթական նիստը քննարկվել է նաև կառավարության հեղինակած հակակոռուպցիոն կոմիտեի մասին օրենքում փոփոխությունների նախագիծը, այն ներկայացրել է արտարադատության նախարարի տեղակալ Արմենուհի Հարությունյանը։ Նախագծի ընդունումը պայմանավորված է հակակոռուպցիոն կոմիտեում կարգապահական վարույթների իրականացման առավել համապարփակ կարգավորումներ նախատեսելու անհրաժեշտությամբ։ Առաջարկվում է կոմիտեում ներդնել կարգապահական հանձնաժողովի ձևավորման կառուցակարգը, մասնավորապես առաջարկվում է կոմիտեում ձևավորել կարգապահական հանձնաժողով, որը բաղկացած կլինի 8 անդամից, նախագծով ապահովում է կարգապահական հանձնաժողովի ներառական կազմը, մասնավորապես դրանում ներառվելու են հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի տեղակալներից մեկը կոմիտեի նախագահի ընտրությամբ, որոշմամբ հակակոռուպցիոն կոմիտեի վիճակահանությամբ ընտրվող մեկ քննիչ, մեկ օպերատիվ հետախուզական ստորագրություն
ճարտարապաշտպանման ծառայող գլխավոր դատախազության կողմից ներկայացված 1 դատախազ, մարդու իրավունքների պաշտպանի կողմից ներկայացված 1 ներկայացուցիչ, 1 իրավաբան գիտնական, վարչապետի առաջարկությամբ ներկայացված հակակոռուպցիոն ոլորտի քաղաքականության մշակումն իրականացնող մարմնի 2 ներկայացուցիչ. Հանձնաժողովի անդամները նշանակվում են 3 տարի ժամկետով, միաժամանակ հարկեմ համարում նշել, որ պաշտոնավարման ժամկետների տեսանկյունից առանձնահատուկ կարգավորումներ են նախատեսվել հանձնաժողովի առաջին կազմի անդամների համար, մասնավորապես նախագծով սահմանվել է, որ հանձնաժողովի առաջին կազմում ներառված կարգապահական հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի տեղակալը մարդու իրավունքների պաշտպանի կողմից ներկայացված անձի իրավաբան գիտնականը և վարչապետի առաջարկությամբ ներկայացված հակակոռուպցիոն ոլորտի քաղաքականության մշակումն իրականացնող մարմնի 2 ներկայացուցիչները պաշտոնավարելու են 2 տարի ժամկետով, իսկ հակակոռուպցիոն կոմիտեի վիճակահանությամբ ընտրվող քննիչը օպերատիվ հետախուզական ստորաբաժանման ծառայողը գլխավոր դատախազության կողմից ներկայացված դատախազը 1 տարի ժամկետով։ Արդյոք ճիշտ չեք համարում համակարգային լուծում տալես հարցերին և ավելի համընդգրկուն ներկայացվածություն ապահովեք։ Հիշեցնեմ, որ նմանատիպ պահանջներ սահմանված են թե միջազգային կազմակերպությունների կողմից, և թե նաև դատական և իրավական համակարգի բարեփոխումների 2021-23 թվականի ծրագրային դրույթները, որոնք իհարկե հետագայում փոփոխվեցին։ Հիմա ստացվում է, որ այդ առաջարկները չեն իրացվել այստեղ։ Հետաբար առաջարկս հետևյալն է. քննարկման առարկա դարձնել թե քաղաքացիական հասարակության, և թե նաև պարլամենտի մասնակցության հնարավորությունը։ Որակավորման հանձնաժողովների մասին չի կոնկրետ այս ներկայացված նախագիծը, այլ հակակոռուպցիոն կոմիտեում ծառայողների կողմից կարգապահական խախտում թույլ տալու դեպքում հենց ինքնին իր կոմիտեի շրջանակներում ներառական կազմով քննություն իրականացնելու, ծառայողական խախտումը արձանագրելու կամ հակառակը չարձանագրելու մասին է, և որակավորման հանձնաժողովներին չի առնչվում, ուստի կարծում եմ, որ այս առնչությամբ մի փոքր տարընկալման տեղիք տվեց, կամ գուցե ես լավ չներկայացրեցի նախագիծը։ Մյուս կողմից գործադիր մարմնի ներկայացուցիչների մասով հանձնաժողովում կարգապահական պետք է նշեմ, որ մարդու իրավունքների պաշտպանի կողմից ներկայացուցիչը գործադիր մարմին չի հանդիսանում, դա ինքնավար պաշտոն է, և նրա կողմից ներկայացուցիչը չի կարող հանդիսանալ գործադիր մարմնի ներկայացուցիչ, իրավաբան գիտնականի ներգրավվածությունը նույնպես չեմ կարծում, որ կարող է համարվել գործադիր մարմնի ներկայացուցիչ, այդուհանդերձ էլ եմ կրկնում, նախագիծը ամենևին որակավորման հանձնաժողովներին կամ որակավորումը ստուգող խնդիրներին չի առնչվում, այլ վերաբերում է բուն աշխատանքային պրոցեսում կարգապահական խախտում թույլ տված աշխատակիցների նկատմամբ կարգապահական վարույթներ հարուցելու, դրանք հանգուցալուծելու, կարգապահական տույժեր տալու կամ չտալու հարցի մասին է։ Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփին 2 ժամով ձերբակալելուց ու մեղադրանք առաջադրելուց հետո բաց են թողել, իսկ մեղադրանքը վերաբերում է ֆինանսական փաստաթղթեր կեղծելուն։ Միացյալ Նահանգների 45-րդ նախագահը իրեն մեղավոր չի ճանաչում և քաղաքական հետապնդում է համարում, քանի որ մտադիր է մասնակցել 2024 թվականի նախագահական ընտրություններին։ Դոնալդ Թրամփի շուրջ սկանդալը Միացյալ Նահանգների լրատվամիջոցների առաջին էջերում էր։ Թրամփը 2 ժամ անազատության մեջ էր։ Ֆինանսական փաստաթղթեր կեղծելու և մեքենայություններ թույլ տալու համար մեղադրանք էր առաջադրվում։ Նա դատարան էր եկել մեքենաների իշարասյունով և թիկնապահներով, ինչպես կարգն է։ Մանհեթենի դատարան ներկայանալուն պես նա իշխանությունների ներհանձնվել և պաշտոնապես կալանքի տակ պահվել մինչև մեղադրանքի ներկայացումը։ Սա ընդունված ընթացակարգ է նման իրավիճակներում, սովորաբար նաև ձեռնաշխտաներ են հագցնում, բայց նախկին նախագահի համար բացառություն են արել։ Թրամփից կարող էին նաև մատնահետք վերցնել և նկարել գործի համար, սակայն նրա փաստաբանները հրաժարվել են ասել, թե նման բան եղել է, թե ոչ։ Անկախ դրանից դատարան գալուց 1.5 ժամ հետո նա բարձրացել է շենքի 15-րդ հարկ, որտեղ տեղի են ունեցել լսումները, իսկ դրանից 1 ժամ հետո հեռացել է դատարանի դահլիճից և միանգամից Ֆլորիդա մեկնել, իր առանձնատուն, իսկ այնտեղ արդեն շփվել լրագրողների հետ։ 25 րոպեանոց ելույթում նա կտրականապես հերքել է իր դեմ մեղադրանքը և հայտարարել, որ պարզապես դեմոկրատների քավության նոխազն է դարձել։ Սա միջամտություն է ընտրություններին, երբեք չեմ մտածել, որ Ամերիկայում նման բան կարող է լինել։ Միակ անցանքը, որ գործել է, մեր երկրի պաշտպանություններ այն ոչնչացնել ձգտողներից, այժմ աննախադեպ մասշտաբով զանգվածային միջամտություն է կատարվում ընտրություններին։ Թրամփը համարվում է 2024-ի նախագահական ընտրությունների գլխավոր թեկնածուներից մեկը և հայտարարել է, որ իրեն չեն խանգարի։
Նրանք չեն կարող մեզ հաղթել ընտրատեղամասերում, հետևաբար փորձում են մեզ հաղթել օրենքի միջոցով։ Պատմության մեջ առաջին անգամ Միացյալ Նահանգների նախկին նախագահը կանգնել է դատարանի առաջ քրեական գործի շրջանակներում։ Սպիտակ տան նախկին ղեկավարը բոլոր հոդվածներով իրեն անմեղ է համարում։ Դատախազները առաջին անգամ պաշտոնապես հրապարակել են նրա դեմ առաջադրված մեղադրանքը։ Նախկին նախագահին մեղադրում են բիզնես հաշվետվությունները կեղծելու մեջ։ Ըստ դատախազների, Թրամփը դավադրություն է կազմակերպել 2016-ի նախագահական ընտրություններից առաջ, փորձելով թույլ չտալ տեղեկատվության արտահոսք, որը կարող էր վնաս հասցնել իր ընտրաշավի։ Ըստ մեղադրանքի, Թրամփը գումար է վճարել երկու կանանց, որպիսի նրանք չբարձրաձայնեն իր հետ ունեցած սեռական կապի մասին։ Նյու Յորքում բիզնես հաշվետվություններ կեղծելը զանցանք է, որը պատժվում է ընդամենը 1 տարվա ազատազրկմամբ։ Սակայն եթե դարվում է այլ հանցագործությունը թաքցնելու, օրինակ այս դեպքում ընտրական օրենսդրությունը խախտելու նպատակով, ապա դա համարվում է հանցանք և ենթադրում է մինչև 4 տարվա ազատազրկում։ Իսկ Դոնալդ Թրամփին մեղադրանք են առաջադրել 34 հոդվածներով։ Fox News-ը նույնիսկ հաշվել է, որ եթե մեղադրանքները հաստատվեն, ապա Թրամփին կարող է սպառնալ 136 տարվա ազատազրկում։ Քրիստիան Լագուլյան, Հորիզոն։ Այսքանը Հորիզոնի գլխավոր թողարկումը ժամը 22-ին է, կհանդիպենք առայժմ։